Փարևցեզ, Արամադյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը շնորհավորական ուղեր ցեղած է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին։ 10 ապրիլ 1992 Մարաղայի գոտորածը։ Ռուբեն Աղասիի նահատական Արևմտյան Հայաստանի Հանրապետության 2018-ի պատգամավորներու ընտրություններու 9-րդ տեկնածու։ Օնեդիո Գայքի անդրադարձը համշենցիներու հայկական ծագմանն ու լեզվին։ Սուրյո մեջ իրականացված քիմիական հարցակմանն ի պատասխան ուժային քայլ մգարնվի Դոնալդ Թրամփ։ Քիմիական հարցակում Սուրյո վրա Լավրովը գտադաբարդե սատրանքը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանցնելու արդիվ Արմեն Սարգսյանի շնորհավորական ուղեր ցեղած է։ Հարգելի բարոն Սարգսյան, գշնորհավորեմ ցեզ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանցնելու առիթով։ Գմախտեմ ցեզի քաջարողջություն եւ արդյունավետ աշխատանք։ Ապրիլի 10-ի այսօրը 26 տարի առաջ Փարփարոսական ահավորությամբ Հագահայ Սբանդմը եւս գումարվեցավ Ադրբեջանի ցեղասպանական վարկակծի արյունալի վաստագին վրա։ Արցախի Մարդագեր Չրչանի հայաբնակ Մարաղաքյուղը օր ցերեկով ենթարկվեցավ pedagogan-օրեն ձրակրված ու կորձաթրված Սբանդի։ Մեծ Բրիտանիա Լորդը Ռուբալադի Երևելի անդամներեն Բարոնուհի Քարոլայն Քոքս օրին անգաշար եւ անլրելի վգան դարձավ Մարաղայի գոտորածին։ Ըստ Մեծ Բրիտանիա Լորդերու Բալադի նախկին փող խոսնակ Բարոնոհի Կոքսի, սպանված էին ոչ բագասկան 45 հայեր։ Իսկ ըստ հայկական անվանական ցանգին զոհված էր 57 եւ քերարվարված 45 խաղաղ բնակիչ։ Մարաղայի գոտորածի քաղաքական քննադումը գադարելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործոց նախարարությունը իլուր աշխարհին հայտարարեց. Ադրբեջանի դարածքին հայ ազգապնակչության չարտերուն եւ էթնիկ զդումներուն նկատմամբ միջազգային հանրության կողմէ համարժեք քաղաքական եւ իրավական քննադատանի բացակայություններ, որ դեղի հարթեց Մարաղաքյուղին մեջ ադրբեջանական բանակի կողմէ ռազմական հանցագործության իրականացման։ Այդ հանցագործություններուն անբաժանելիությունը բարենպաստ հողստեղծած է Ադրբեջանի մեջ հայերու եւ ամբողջ հայկականի նկատմամբ հիվանդակին ադելության արմատավորման, անհանդուրժողականության եւ ռազմադենչության ցանցարցակ քարոզչության համար։ Ռուբեն Աղասիի նահատակյանը 2018 թվականին գայանալի կընտրություններուն առաջադրած է Արևմտյան Հայաստանի խորհրդարանի անդամության իր տեխնազությունը։ Թրքական հասարակական հիմքով գործող Օնեդիո Գայքի խմբակիրը ծավալուն հրապարակումով, դեսանույթով ու լուսանկարներով անդրադարձած է համշենցիներուն։ Օնեդիոյի խմբակիրը սկիզբը կանդրադառնա համշենցիներու ասկային ծագման, շեշտելով, որ պատմական փաստաթուղթերով համշենցիները մահմեդականացված հայեր են։ Բազմաթիվ ուսումնասիրություններ բարձած են, որ համշենցիները թարեր առաջ մահմեդականացված հայեր են։ Ադոր աբացույցներն է 1913 թվականին Օսմանյան գայսրության գլխավոր շտաբի նամակը ներքին գործոց նախարարության, ուր գնշվի, որ համշենցիները մահմեդական դարձած հայեր են։ Արևմտյան Հայաստանի մեջ կան ընդհանուր 300,000 համշենցիներ, անոնք Աբրին, Արդվին եւ Ռիզե նահանգներուն մեջ։ Համշենցիները թրքերեն են, բացի գխոսին համշեներեն գոչվող լեզվով։ Համշեներենով գխոսին մոտ 30-40,000 համշենցի։ Դոնալդ Թրամփը հայտարարած է, որ շուտով որոշում կգայացնի, թե ինչպես Ամերիկյան Միացյալ Նահանգները գարցականքե Սուրյո մեջ տեղի ունեցած ենթատրյալ քիմիական հարցակման, հավելելով, որ ռազմական գործողություններուն առումով անհնար ոչինչ չի գա։ Անդադաբարդեց Սուրյո մայրաքաղաք Դամասկոսի արվարձաններեն մեկուն ապստամբներու վերահսկողության տակ գտնվող Թումայի մեջ տեղի ունեցած ենթատրյալ քիմիական հարցակումը եւ ըսավ, որ կփանակցի ռազմական ղեկավարության հետ եւ կբարձե, թե ով է մեղավորը։ Բազմաթիվ քաղաքացիներ վստահաբար զոհված են ենթատրյալ թունավոր գազային հարցակման հետևանքով։ Հայտարարեց Մեծ Բրիտանիա վարչապետ Թերեզա Մեյը, շեշտելով, որ Սուրյո նախագահ Բաշար ալ-Ասադը եւ իր ռուսաստանյան գործընկերը պետք է պատասխան տան փարփարոսական գործողության համար, եթե հաստատվի անոնց մեղքը։ Նույն օրը ավելի վաղ Ամերիկյան Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղար Ջեյմս Մատիսը ասաց, որ չի փացարեր Սուրյո կառավարության թեմ օթային հարցակումները։ Քիմիական զենքի գիրառման միջազգային դիտորդները հետաքննությունը սկսած են հարցակման վերաբերյալ։ Քիմիական զենքի արգելման գազմագերբության ղեկավար Ահմեդ Ուզումջուն իր խորհուրդ մտահոգությունը հայտնած է Թումայի մեջ տեղի ունեցած ենթատրյալ քիմիական հարցակման շուրջ։
բետեբար դամենթի հայդարարության մեջ գսվի, որ այդ վայրակնություններն անհետևանք չի մնալու։ Սուրյո կառավարությունն ու անոր թաշնագից Ռուսաստանը գեհերքեն հարցակման մեջ իրենց ներգրավածությունը։ Սուրյո իշխանություններուն կմեղադրեն քիմիական հարցակման համար արևելյան Թումայի վրա, ինչը գեղձիկ և սատրանք կհաստատե Ռուսյո արդակին գործոս նախագահ Սերգեյ Լավրովը։ Ռուսյո արդակին գործերու նախագահ Սերգեյ Լավրովը հայտարարած է, որ մեծ սատրանք մոտադրված է Սուրյո մեջ, որպեսզի հետագային Դամասկոսի մեղադրեն քիմիական զենք կիրառելու մեջ։ Ինչ կվերապերի ամերիկյան սպառնալիքներուն, Սուրյո թեմ թիմելու ռազմական դարբերակին, Լավրովը հաստատած է, որ Սուրյո թեմ ամերիկյան հարձակման բարակային Մոսկվան պիտի գործե Դամասկոսի հանդեպ իր բարդավորություններուն համապատասխան։ Անբնդած է նաև, որ իր երկիրը պիտի աջակցի կազմելու համար թափանցիկ հետաքննությունը Սուրյո մեջ կատարված քիմիական հարձակման։ Մեր մասնակիցները այցելած են այդ վայրը և ոչ կլորի, ոչ էլ այլ քիմիական նյութերու հետ կեր կդած են։ Մենք պատրաստ կլանք օգնելու անոնց արագ և թափանցիկ քննություն իրակորձելու համար։ Օրվա լրահոսն այսպիսին էր. Ցտեսություն և ամենափարիքը ձեզ։